ինձնից առաջ ելույթ ունեցող բանախոսը մի իրավիճակ էր ներկայացնում, այդ իրավիճակի մեջ ասում էր, որ քաղաքացին, որ իրական կյանքում իրեն հայոյել է, դա պարզաբանել է այսպես, դե բոլորը հայոյում են, ես էլ եմ հայոյում։ Հիմա տեսեք, ես ձեզ ուզում եմ վստահեցնել, որ ձեր քաղաքական ուժը եւ այն մարդը, ով նաեւ ղեկավարում է ձեզ որպես ձեր առաջնորդ, ամենաշատ քննադատվող, ամենաշատ հայոյանքի արժանացող, ամենաշատ ամենատարբեր ձևակերպումների արժանացող մարդն է, եւ դա անհերքելի իրականություն է, եւ մենք այս օրենքը նաեւ բերել ենք ձեզ համար, որպիսի հրապարակային գործունեություն ծավալող մարդը չարժանանա ծանր վիրավորանքի։ Հիմա ես չեմ հասկանում, Ժորժ ջան, դուք մազոխիստ եք, խեք ուզում, որ ձեզ վիրավորեն, քֆուրտան, հայոյեն եւ դրա համար պատասխանատվություն չկրեն։ Իհարկե, պարոն Ղազինյան, մենք հո բոլորի հետ չենք կարող, ասենք, վիրտուալ իրականությունում ով ինչ ասի գրի, բոլորի հետ հանդիպենք, ասենք մի մարդու հետ եք դուք հանդիպել, հլը փորձեք 100-ի հետ հանդիպել, մեկա դուք նշեցիք, որ բոլորը ձեզ հայոյում են, այսինքն դուք չեք կարող այդ ձեր բանուգործը պետքա թողեք, դրանով զբաղվեք։ Հիմա ինչի համար եք բերել այս օրենքը։ Ես ձեզ առաջարկում եմ իսկապես ձեր պնդումները նաև մի քիչ խելքի մոտ չեն, էլի պետքա իրականությունը զանազանել վիրտուալ կյանքից, ինչի, որովհետև այդ ֆեյքային գրողները, որոնք մի կետից են կառավարվում, դրանք լրիվ այլ են, բայց այդ ֆեյքային գրողների ազդեցության տակ ընկնող ռեալ մարդիկ ի վերջո պետք է ինչ-որ պատասխանատվություն կրեն։ Ես չեմ հասկանում, թե ինչի եք դուք այսպես փութաջանորեն զրկում մեզ նաև ձեզ պաշտպանելու հնարավորությունից, որովհետև սա անընդունելի երևույթ է։ Ձեզ ես նկատի չունեմ անձնապես, ես նկատի ունեմ ընդդիմությանը, այն էլ այսօրվա ընդդիմությանը, որին ամենաշատն են հայոյում։ Հարգելի գործընկերներ, եկեք մի պահ, գիտեք, դուք կարող եք ամենա տարբեր հիմնավորումները բերել, բայց Հռոմի պապիս կաթոլիկ լինել պետք չի, այսինքն սահմանադրական դատարանում է գործը, կհասկանանք ինչ է կատարվում, և մենք պետք է նաև հաշվի նստենք իրականության հետ, իսկ դուք այստեղ քննարկում եք մի բան, որը իրականության հետ բացարձակ կապ չունի, եկեք բոլորով ընդունենք, որ դա շատ վատ բան է, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ երևույթը, եթե չենք կարում արմատախիլ անել, գոնե նվազեցնենք, հասցնենք մինիմալի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգարժան գործընկերներ, մեր գործընկերը Վահագն Ալեքսանյանը արդեն իսկ իրավացիորեն նշեց, որ դագաղներով և ծաղկեպսակներով իշխանության եկածը արդեն իսկ նույն կերպ էլ հեռացել է, և ես այս կոնտեքստում ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ դագաղները և ծաղկեպսակները մեր ներքաղաքական կյանքում հայտնվել են բնավ ոչ 2018 թվականին, դրանք հայտնվել են շատ ավելի վաղ, մասնավորապես 2008 թվականին, նախագահական ընտրությունների նախընտրական քարոզչության ժամանակ, պարոն Մամիջանյան, երբ մի խումբ արյունով լի առնական երիտասարդներ օրեր շարունակ դուդուկ էին փչում և ակորդեոն նվագում դագաղների և ծաղկեպսակների ֆոնին, նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի տան դիմաց, և բոլորս նաև հիշում ենք, թե այդ ընտրություններով ով եկավ իշխանության, և ինչպես նաև հիշում ենք, թե 2018-ին ով հեռացավ և ինչպես։ Ինչ վերաբերում է նախագծին քննարկվող, հարգելի գործընկերներ, ուզում եմ հղում անել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, մասնավորապես 3-րդ հոդվածին, որը ասում է. Հայաստանի Հանրապետությունը մարդը բարձրագույն արժեք է, մարդու անոտարելի, արժանապատվությունն իր իրավունքների և ազատությունների անկախտելի հիմքն է, և պատահական չէ, որ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքից զերծ պահելու իրավունքը այն քիչ բացարձակ իրավունքներից է, որի սահմանափակման որևէ իրավաչափ մեխանիզմ գոյություն չունի և չի կարող ունենալ։ Իսկ արդյոք Հայաստանի Հանրապետությունում պաշտպանված է մարդու արժանապատվությունը։ Իմ խորին համոզմամբ քաղաքացիական իրավական կարգավորումների շրջանակներում մարդը չուներ և չունի պաշտպանության արդյունավետ մեխանիզմներ։ Մարդուն կարող են հայհոյել, նա դիմի դատարան, 3 տարի դատական քաշքշուկների մեջ լինի, հաղթի, իրեն վճարեն փոխհատուցում և հաջորդ իսկ պահին կրկին հայհոյեն,
Եթե նպատակը հայհոյելն է եւ մարդու արժանապատվությունը նվաստացնել է, ստացվում է, որ կարելի է մի քանի տարին մեկ վճարել եւ հանգիստ հայհոյել մարդուն եւ նվաստացնել։ Համաժողական դատարանի 2011 թվականի ՍԴՎ 947 որոշման համաձայն քաղաքացիական օրենսդրությունը միտված է խախտված իրավունքների վերականգնմանը։ Այնինչ քրեական օրենսդրության միջոցով օրենսդիրն իր առջև դնում է հանցագործությունների կանխման միջոցով մարդու իրավունքների եւ ազատությունների խախտումների կանխման խնդիր։ Հենց սա էլ, պարոն Վարդանյան, դուք ձեր խոսքում ակամայից հաստատեցիք, ասելով, որ հայհոյանքը քրեականացնելու դեպքում, մարդը կհայհոյի դեպքում։ Շատ ճիշտ է, նույնն էլ սպանության դեպքում է, երբ քրեականացնում է սպանությունը, մարդը սպանում է մտքում, եւ սպանությունը այդպես էլ տեղի չի ունենում, այն կանխվում է։ Դուք իհարկե կարող եք նորից ասել, որ նախկին վատ իշխանությունների ապաքրեականացրած դրույթը ժողովրդավարության բաստիոն իշխանությունները քրեականացնում են, բայց այս տեսանկյունից կարևոր է այն միջավայրը եւ իրողությունները, որոնցում տեղի է ունեցել ապաքրեականացումը, եւ այն միջավայրը եւ իրողությունները, որոնցում տեղի է ունեցել հայհոյանքի քրեականացումը։ Դուք կարող եք երկար խոսել այն մասին, որ հայրախոսությունը սկսել է բարգավաճել հենց հեղափոխությունից հետո, բայց իրական փաստն այն է, որ ամբողջ աշխարհում ներկայումս ծավալվում է քննարկում, որ սոցիալական ցանցերը, նոր տիպի մեդիաները լուրջ մարտահրավեր են դարձել ինչպես մարդու արժանապատվության, այնպես էլ խոսքի ազատության համար, քանի որ այն, ինչ մարդը չի կարող ասել դիմացինին տետ-ատետ շփման ժամանակ, մեծ հանգստությամբ ասում է համակարգչի հետևում նստած, եւ ժողովրդավարությունները պետք է քննարկեն, թե ինչպես նոր մեդիաների եւ սոցիալական ցանցերի պայմաններում գտնեն ճիշտ հավասարակշռություն մարդու արժանապատվության, պաշտպանության եւ արտահայտման ազատության իրավունքի դրսեւորման միջեւ։ Եվ վերջում, հարգաժան գործընկերներ, նշեցիք, որ իշխանությունները իրենց օրինակով պետք է ցույց տան, որ հայհոյանքը վատ բան է, այո, ճիշտ եք, բայց ես հույս ունեմ, որ նույնը կանի նաև մեր ընդդիմությունը, օրինակ իրենց գործընկերոջը, Գեղամ Մանուկյանին ասելով, որ Գեղամ, բնավ սիրուն չէր, այն, որ դու ընտրություններից առաջ որոշեցիր մի քանի 100,000 քաղաքացու մայր հայրել։ Շնորհակալություն։ Պատիվ ունեմ, որ Հայաստանում տիրի համերաշխության մթնոլորտը։ Բոլորի շահերից է բխում, որ քաղաքական եւ հանրային դեմքերին ու նրանց ընտանիքի անդամներին չթիրախավորեն։ Ես համաձայն եմ, որ դա անընդունելի է։ Պարոն Վարդևանյան, երբ որ ասում եք, որ այստեղ մրցավազք է, թե ում են ավելի շատ հայոյում, եւ ասում եք, որ ձեր ելույթից հետո մենք բացեցինք թեմա, ներողություն։ Թեման բացեց պարոն Ղազինյանը, ով պատմություն պատմեց, ըստ որի այնտեղ ինչ որ մեկն ասում էր, որ իրեն բոլորը հայհոյում էին, ինքն էլ հայհոյեց։ Եվ պարոն Վաղարշակ Հակոբյանը ընդամենը հղում կատարեց պարոն Ղազինյանին, այնպես որ հարգելի գործընկերներ, հայհոյանքը անընդունելի է, հայհոյանքի ազատությունը բացարձակապես ոչ մի կապ չունի խոսքի ազատության հետ, եւ երբ որ դուք փորձում եք մեզ վերագրել բաներ, որոնք որ ուրեմն հանդիսանում են ձեր տիտանական ժառանգությունը Հայաստանում, խնդրում եմ հիշեք, որ ահա այսպիսի փաստագրական տասնյակ եւ հարյուրավոր տվյալներ կարող եմ այստեղից ես հրապարակել, պարզապես ժամանակը չի հերիքում։ Շնորհակալություն։ Անդմիջում